Պարոն Սիմոնյանը շատ հուզված վիճակում է։ Մենք առաջկա օպերների ընթացքում կհրապարակենք տեսանյութը, կտեսնեք։ Տեքստ համաձայնեցնելու խնդիր չկա, որովհետև ամբողջական տեսանյութը կտեսնեք։ Այո, այո, այո։ Այո, նաև պատճառների մասին։ Ինչ է նշվում։ Հիմնական պատճառ ինքը նշեց այն, որ համասանի հարյուրամյակը չշնորհավորվեց ոչ մի պաշտոնյայի կողմից, սրան զուգահեռ Բաքվում նշվում է Ադրբեջանի պետական համասարանի, Բաքվի պետական համասարանի հարյուրամյակը, և ասաց, որ պատճառը պարզ է, իրեն բացահայտ ասում են, որ ինքը չի լինի նոր կնշեն հարյուրամյակը, և ինքը չի պատրաստվում ստվերել հարյուրամյակը, ու այդ պատճառով հրաժարական է տալիս։ Միշտ նշել է իր խոսքում, որ մի դեպքում ինքը կհեռանա համասանից, եթե պաշտոնավարման ժամկետը ավարտվի և իրեն չընտրեն դարձալ ռեկտոր։ Այսինքն այս տարբերակում համասանի հարյուրամյակը չշնորհավորել փաստորեն այդքան ազդեցիկ էր, որ նաև իր հետ որոշումը սկողեց այսպես։ Փաստորեն այո։ Եվ լրագրողների հետ չհանդիպելու պատճառը ո՞րն է ի վերջո, մենք ինչ պետք է անենք իրեն։ Ես չեմ կարող պատասխանել, ես իմ անձնական կարծիքը հուզմունքն է։ Իսկ ինչու է հուզված ռեկտորը։ Ճիշտ կննի իրեն հարցնեք։ Մենք հնարավորություն ունենք իրեն հարցնելու։ Ոչ, այսօր չունենք։ Ինքը գիտի դա, բայց հրաժարվում է հարցազրույցից։ Լավ է, գնի։ Սպասելի չէ ռեկտորի համար, այսինքն հաշվի առնելով վերջին շրջանում բուրըն լարվածությունը ստեղության, սպասելի չէ, որ այսպես շարունակվի, այդ ռեկտորը ինքը իր խոսքով ասել էր, որ ինքը միջև վերջ մնալու է 2020 թվականին ի վերջո իր պաշտոնավարման ժամկետն է, միջև դա լինելու է անկախ ամեն ինչից, ինքը առողջական որևէ խնդիրներ չունի, նույն հրաժարականներից մի պարտած նաև դա էր։ Իր համար մինչև դա սպասելի չէ, որ գուցե նաև այսպես ընթանա առանց տրավորանքների։ Ես իր անունից չեմ կարող ասել, ես կարող եմ ասել իմ որպես համասանի աշխատողի անունից, որ ինձ համար անակնկալ էր, և գիտխորհրդի բոլոր անդամների համար էր անակնկալ։ Այսինքն դուք չեք սպասում հնարավոր։ Ոչ, ոք չէ սպասում։ Իսկ այսօր ինքը ինչ տրամադրություն է ունեցել, ընդհանրապես զգացել եք որևէ բան, որ պատրաստ է գնալ դրա հրաժարականի։ Ոչ, ոչ։ Դուք երբ եք իմացել այդ հրաժարականի։ Գիտխորհրդի նիստի ժամանակ։